Հարաբոր տնտեսական է թվում նաև թեմաներ են քննարկելու թաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի ֆինանսների նախկին նախարար Լևոն Բարխուդարյանին, շատ շնորհակալ եմ, որ ձեր թանկագին ժամանակը մեզ հետ կիսեցիք, պարոն Բարխուդարյան։ Արդեն հայտնի է, թե ինչ տնտեսական գոնե թե սպահին առաջարկներ օժանդակությունը տալի Եվրամիությունը, նախ 270 միլիոն դրամաշտոնային ծրագրերի շրջանակներում եւ 65 միլիոնի, բայց իրականում քիչ ավելի շատ թվի մասին է խոսքը աջակցություն կամ Ամերիկայի միացյալ նահանգներից, բոլորը կենտրոնացել են այս թվի վրա, թե իբրև ինձ համար էլ սա մի քիչ զարմանալի, որովհետեւ դպրոցն է ստացվում, որ Հայաստանը մուրացկանությամբ է զբաղված արևմուտքում, մինչդեռ առանցքում բացարձակապես այլ բաներ դրված, ոչ թե 270 պլյուս 65 կամ 80 միլիոնով Հայաստանի տնտեսական կարողությունները բարելավել եւ դիվերսիֆիկացնել, այլ նախնական փուլում աջակցություն օժանդակություն ցուցաբերել է արդեն ենթակառուցվածքների էներգետիկ ոլորտում ինչ որ բենեֆիտներ շնորհելու միջոցով Հայաստանի հանրապետության անկախությունը բարձրացնել։ Հիմա փորձենք հասկանալ, շատ են տնտեսվարողների շրջանում մտավախությունները, որ ԵԱՏՄ-ն մեր հիմնական շուկան է։ Մենք ենտեղ ենք կարողացել մեր կարողությունները բարելավել։ Մենք կան բիզնեսմեններ, որոնց այդ անձնական շփումների ժամանակ էլ ասում են, դե ինչպես է հնարավոր, մենք մեկին 5 գումար ենք աշխատում ԵԱՏՄ-ի պետությունների հետ համագործակցությամբ, հիմա դուք մեզ առաջարկում եք, մենք գնանք Եվրոպա, շուկան անծանոթ է, ստանդարտները անծանոթ են, լեզուն չգիտենք, դուք հիմա մեզ ասում եք, արի դու քո մեկին 5-ը թող, գնա մեկին 1 աշխատի։ Ոնց եք դուք պատկերացնում դա անել։ Հիմա այստեղ որքանով է բուն բիզնեսմենների աշխատանքը կարևոր այդ արտաքին տնտեսական դիվերսիֆիկացիայի մասով եւ պետության անելիքները կարևոր։ Հաշվի առնելով ամեն դեպքում այն, որ ազդակները Եվրոպայից գալիս են, մենք պատրաստ ենք ընդառաջել ձեզ, որովհետեւ Մոլդովայի պարագային տեսանք գինիների վաճառքի մասով մարդկանց տվեցին կոնկրետ թվականակ, որ դուք կարող եք այսքան շիշ, եթե չեք կարողանում արտահանել Ռուսաստան, արտահանեք Եվրամիություն։ Ինչ-ինչ փոփոխություններ անելու եւ օժանդակությունները այդ մասով տալիս են։ Մենք ինչ ոլորտներում ինչ տեսանք։ Նախ ձեր նշած թվերի մասին կուզեի անդրադառնալ, այդ 270 միլիոն եվրո, 65-ը միացյալ նահանգներից շատերը մոռացել են, որ 3 տարի առաջ Եվրոմիությունը հատկացրեց 2 միլիարդ 600 միլիոն Հայաստանին։ Եվ գնդակը մեր դաշտում է հիմա, այսինքն պետք է ծրագրերը համապատասխան ուղղություններով ներկայացվեն, հաստատվեն եւ գումարները վերցնեն։ Խոսք կար, որ 400 միլիոնն է օգտագործվել, ինչպես, ինչ ուղղությամբ, ես օրինակ չգիտեմ։ Թափանցիկ հրապարական չի այդ հաշվետվությունը, ինչու՞։ Դա մեր բյուջեի մաս է կազմում, դա մեր վերցրած հիմնականում պարտքի գումարը, իհարկե կա նաև դրամաշնորը, շատ ավելի մեծ գումար։ Եվ ես տեսնում ինչ-որ միտում, մի կողմից առանձնապես ցանկություն չկա այդ ակտիվ աշխատացնել այդ գումարը, որ լրիվ անհասկանալի է։ Մյուս կողմից ժամանակի անցումը ասում են, դե ասում եք Եվրոմիությունը գումարները տվել, բա ուր է, խնդրեմ, ոչ մի բան չկա եւ այլն։ Եվ հիմա ասում են, դե 250-70 միլիոն է, կասվի նաեւ, որ միջպետական բանկը 200 միլիոն հատկացրեց Քաջարյանի թունելին, եւս 150 միլիոն գտա, բայց այդ մասին ինչի՞ չեք ասում, կարծես սկսում են հավասարացնել։ Այստեղ կա գաղափարախոսության որոշակի, այսպես ասած, գաղտնի պայքար եւ այլն եւ այլն։ Իհարկե, մեր 5-րդ Շահրասյան ակտիվ օգնությամբ եւ մեր միջամտությամբ։ Հիմա ինչ վերաբերվում է այդ կարծիքներին, որ մենք լեզուն չենք հասկանում եւ այլն, կներեք, համարյա նույնքան առևտուր մենք անում ենք Էմիրատների հետ, որոնց լեզուն նույնպես շատ լավ չենք հասկանում, եւ նաեւ Չինաստանի հետ։ Այդ երկուսի առևտրի բաժինը շատ բացացրել է։ Այսինքն լեզուն չհասկանալը, այն էլ Չինաստան, որ այդքան հեռու է, մերձավոր արևելք չի, և շատ արագ տեմպերով է զարգանում։ Երկու տարի հետո էս տեմպերով գնա կանցնի Եվրոմիության հետ մեր առևտրաշրջանառույթը։ Դե Ռուսաստանի տեսակարգշիրը մեծացավ բազմապատիկ անգամ վերջ տարիներին, հիմնականում վերարտահանման շնորհիվ, ոչ մեկի համար դա գաղտնիք չէ, որի վրա մենք մեծ գումարներ չենք աշխատում։ Մեր ենք գրում, հետո էլ արտահանում ենք, շատ փոքր դելտա է մնում Հայաստանին։ Եվ պետք չի դա չափազանցնել։ Կամ մի գործոն իհարկե, ինչ որ արտահանվում է, սպառվում է, որտեվ սանկցիաները կան, պահանջարկն է մեծ, շատերը կան, առանձնապես շատ էլ չեմ մտածում արտահանումը մեծացնելու, իրենք նստել են դրա վրա եւ իրենց դալարի ձեռը տալիս եւ այլն։ Սա հեռանկարային մոտեցում չի։ Իհարկե դիվերսիֆիկացիան պետք է, եւ դա ամեն տարի լինում է։ Շատ բնականոն ձևով, նորից եմ ասում, Չինաստանի առևտրը մեծացավ 8-9% է կազմում արդեն մեր արտաքին առևտրաշրջանառության։ Դուբայը, Էմիրատները նույնքան, մի փոքր ունի ավելի։
Eu mă tasez diversificarea de masă. E da, e cam mi-a înșanat ce, e să spunem, da, e scarțică, înci. Vor să stau în bezespe, că poate și în pesc, că poate și e te rusa asta în pagheț, verin larsă, încă e renele pagiu. Te să chinci miliarde de iasă, eu tu chesut miliarde arte, mă arată așa, ja, dar îți spun. E când de rani țoc, sunt chesit ce atât era arta, nu ne da, asta mi-a prank ce. E vecur, nu-i rost asta, nu-i șat, zrațuțici care-i cu noi, hai ca n-a prank ne. Bai, ce te las sume, las sume, nahar duc ele, chei, vera arta, vera arta, han m-am vera agingu maraș hatum, e fete apes, da zeze, zerne, tu voci temes, mai cu liște rițel, gândne, gândne, da prank. Cine asta în ca Azerbaijan, ca. Te zic, cine asta nu vonțe pe acasă, sunt brus asta, nu e taratera și o geană rățun, hat ca pe strategia ca nu-și una câțean, aprank ne ricățov, ca am vrut, am vătat în guțean, Razmakan, arsenalul am mișcat în octagorul lui Leva. E da, gnalov, arac temperat, pe chiza ergă să. Mi-ar chiar să cam șucam care vure, apă, șucam care vure, pe chiar așa te-l pahel. Păi, stă virens ce tva, vor e temes pagheții, zârcheții, vor a numen, amentarii, micanean cam, verin lar să șapatnereu pachelov, vor ziune, himael, garnana invara rumnere, e vailan, ți-am cuțeam de cum, micanel avel zâna macro, mechina, menalov, care le xan ierec, am să mai închetă pahel, nici mă serhoscă. E pe ce mi-a comani ca fațățiune, horațne, e fetul meu ca prumeri meci, nici ca meze de rând, ieri cu etcarul să stau în meze de rând. E zis, asta ce vor, n-a chet psihailerii că grân. E te grân, psihailerii, iren, iren, că vă nasen. E șat au elii care agațne, merg, vei integrum Europa e het, e valciu ca nu e het. Es paragaim, ce gite, mi-a zis, practic, am de cum vom meng cu ce arăcine, cu cel vercine. Vor relselor, inac, rusacan relseriți, porțume, cam diversificați, cam pohel. Genească de nele altă, de sa care relseriu, inac, e europacan. Te calianere, copita sa, starber lume, ce e rusacan, e europacan, e cinecan. E te apes este tehne, e fascanang. Și așa am alăchea, în acest vor pe zi, hai că cam business se adaptați fel standardizați mane, porții au limit țavalne, dar apoi vor te de pitia, esel pitia, znivlinec. Hai că cam poker mișin de arnar cu sunere, că rog în terenul local, pe mai ca în Cazanul, pe mai ca în Novgradul, pe mai ca în Volgogradul, aranzi în poker țanserii, cam hanut în iet, ineța prea închimată ca alman masov, pe mai vor. Păi, vă luți ghitencuri, Europa în mira, ca nu meți țanserii în meți finanțări generați. Morinac, Franța can, Carrefour, Lidl, ce ghitem, Aldi, minațați meți țanserii, Europa ca în supermarket, ne vor rog puște panii de ghinumen, mec milion tonne și o geanac de nu. Այլ օրինակ ամսական 100 միլիոն տոննա պանիր են գնում միանգամից, որպես իրենց ցանցում ամենտեղ ստանդարտիզացված միատեսակ ապրանք ապահովեն։ Ինչ է անհրաժեշտ, որպեսզի հայ բիզնեսմենները չվախենան ստանդարտիզացումից, փորձեն բարելավել իրենց ապրանքի որակային, այնքան որ ոչ միայն եվրոպական շուկայի վրա աշխատեն, այլ որ օրինակ հարուստասիական շուկայի վրա, ամերիկյան շուկայի վրա, մենք եթե չեմ սխալվում 3500 ամն ապրանքի հնարավորություն ունենք Ամերիկայի միացյալ նահանգներ արտահանելու, բայց չնչին հիմենք արտահանում։ Որն է սրա հետ մեկտեղ նաև վախերը, հեռավորությունները, նույն լեզուն չիմանալը, մշակույթին ծանոթ չլինելը, մասնագետների պակասը, որ կարող է բիզնեսի մոտ առաջանալ, օրինակ արտաքին առևտրի ավելի ակտիվ գործունեություն ծավալելու։ Հիմնական պատճառները որոնք են, որ մերոնք խուսափում են։ Գիտեք, կա այդպես իներցիայով եկած հին մտածողությունը, մեր ավանդական շուկան խորհրդային միությունը Ռուսաստանն է։ Մենք շատ լավ իրենց հետ աշխատում ենք, նույնիսկ անվրակ ապրանք կարող ենք ուղարկել, այսպես լավ է։ Եվրոպա նույն ապրանք ուղարկելու համար ջանքեր է պետք թափել։ Իհարկե, տեղից եկամուտը ավելի շատ է։ Ռուսները, Ռուսաստանից շատ է այդպես ինչ-որ ռեակտիվ եկամուտները, որ նրանց անսպասելի կարող են գալ, ինչ-որ կոնյուկտուրայի անսպասելի տատանումների արդյունքով եւ այլն։ Ես ինքս առևտրի մասնագետ եմ եւ մասնագիտացած եմ նույն բիզնեսի մեջ։
Բայց գասում որ այնտեղ պետք է ավելի սիստեմատիկ աշխատանք, ավելի որոշակի աշխատանք, մենք ունենք շատ մեծ առավելություն Եվրոպա մտնելու նաև։ Մեր մոտ ամբողջ գյուղատեսական արտադրանքը էկոլոգիապես մաքուր է։ Դա գնում է օրգանիկ ֆուդ անվան տակ, առնվազն կրկնակի գներով։ Ուրեմն մեծ եկամուտներ է։ Ճիշտ է, ի դեպ, նույն ռոլիկը քանակի հետ կապված այստեղ խնդիրներ կա։ Այստեղ խնդիր կա։ Եկել են Սինգապուրից մի քանի տարի առաջ, վերան շատ հավանել միսը, այսպեսի որակ չկա։ Դուք ինչպես եք կարողանում այդպես առած հորմոնների եւ այլն, այնտեղ մի ուրիշ գաղտնի կա, կարծում եմ մենք դա հատուկ ենք անում, իրականում գումար չեն գտնում, ամառաշին արշավի չեն համարում դա անել։ Մենք առնում ենք լավել գնով, բայց առաջի խմբականակը, եթե չեմ սխալվում, 4000 տոննա միս տվեք, ասում, բայց Հայաստանում դժվար է դա գտնել մեկ շաբաթվա ընթացքում։ Նրանք այդ քանակներին է սովոր, նրանք ուշադրություն չեն դարձնում նրա վրա։ Ճիշտ կլինի, որ նաև արևմտյան մեր գործընկերների հետ կապված այս օգնությունը վերջի որ կար Եվրոմիությունից և նախորդից էլ, տեխնիկական ավանդակություն արվի այդ ստանդարտներին հասնելու հետ կապված։ Սորացնեն խոսելու ձևը իրենց գործընկերների հետ, եվրոպացիների հետ։ Շատ փոքր բիզնեսներով պետք է սկսել առանց մեծ ռիսկի, որոնք աշխատում են։ Ես ինքս եղել եմ Մեղրիում, շվեյցարական զարգացման գործակալությունը շատ փոքր ծրագիր էր արել։ Մարդը դրել էր կորեական ճարանոցներ, վառարաններ, մի օրում 100 կիլոգրամ արքայախնձոր են ասում կարալոգը և կամ էլ թուզը դնում էր, հաջորդ օրը 24 ժամ հետո ստանում էր դրանից 4 անգամ կամ 5 անգամ պակաս չիր, պատրաստին։ Գեղեցիկ աղերի մեջ գեղեցիկ ձևով դարսավորում էր և ուղարկում էր ոմն Էնրիկոյի Շվեյցարիա, կապել էին արդեն։ 3-4 ընտանիք լիուլի գործ էր գտնում, աշխատում էր, սա միայն մի օրինակ է։ Ընդեղ գործարկվեց, օրինակ, պահածոների գործարանը Մեղրի հայտնի պահածոների, որ հելի աշխատում է։ Մի փոքր միջամտություն արդեն մարդիկ ուղիղ կապեր են ստեղծում, սկսում են աշխատել։ Դա շատ մեծ ռիսկերի հետ կապված չէ։ Գիգանտոմանիայի այդ բանը, Հայաստանը շատ փոքր է։ Փոքր է եւ կարողություններով, եւ այդ ունակություններով այդքան սպառել, այդքան աշխատել, եւ ոչ մի ռեսուրս չունի այդ քանակները տալու։ Բայց ունի փոքր ռեսուրսներ տալու եւ շատ բազմազան եւ շատ ուղություններով եւ ունիկալ։ Եվ ունիկալ, եւ մարդկանց դա դուր է գալիս։ Նույն համայնքները, չկա մի համայնք, որ Ֆրանսիայի կամ Իտալիայի որևէ համայնքի հետ քուր քաղաքներ չունի։ Վերջինս գործի բերումով ես շատ համայնքներում եմ լինում, այդ մարդիկ կարող են կապվել դրա հետ, նույն միջազգային կառույցների հետ, որոնք մասնագետներ կբերեն եւ համայնքի գրավիչ կողմերը կասեն, նույն գյուղատնտեսյան ուղղությամբ, կսարքեն բիզնես առաջարկ։ Դա կդրվի քննարկման, հրավիրելով բիզնեսմենին, այդ նաեւ ես քույր քաղաքների, ինձ դա լուրջ ընդունում են, ասում են, այո, հրավիրել եմ, հետ գնանք տեսնենք ինչ է։ Համապտեղ ծախսերով ստեղծում են համատեղ ձեռնարկություն, այդ մի չերի գործով, օրինակ ես պարզ օրինակ եմ ասում, կամ մրգային պահածոների։ Ես սկսում եմ արտահանել, որպես օրգանիկ ֆուդ, այդ սերտիֆիկացման, լիցենզավորման, այդ բոլոր բաները, ընդդեմի համայնքը ավելի է շուկայում է։ Ընդդեմի գործընկերները նաև ավելի ակտիվ են զբաղվում։ Ստեղից զբաղվում են արտադրության որակը ապահովելով եւ ստանդարտները։ Սկսած փաթեթավորումից, վերջացրած չափերից, չգիտեմ, որոնք իրենց համար կարևոր են։ Գնաց աշխատանքը, գնաց մասնավոր համայնք համագործակցությունը, գալիս են դրսից, հիմա շատ նպաստավոր ալիք կարող է լինել։ Չկա համայնք, որ հարստացած կապիտալիզած համագյուղացիներ չունենա կամ համակարգացներ չունենա, որոնք Ռուսաստանից, Ռուսաստանում գնալով մի քիչ ավելի դիսկոմֆորտ են զգում եւ ուզում են գալ։ Պատրաստեք։ Նա ասում է, այդ պանրի գործարանը ես կանեմ, այսպիսի տեխնոլոգիա է։ Բայց խնդրում եմ ինձ օգնեք այդ ճանապարից մի ճյուղ տանեք դեպի այդ մասը, գազամատակարարում, էլեկտրամատակարարում, ջրամատակարարում, ջրահեռացում, ապահովեք դա ինձ համար մեծ բան է, որտեղ ես չգիտեմ, իսկ դուք համայնք եք, դուք հենց այդ գործերի մեջ եք, ասում եմ սիրով, 20% մեջն է, 80% ձերն է, բայց նաև խոստացեք, որ ձեր աշխատողների 80% մեր համայնքից պետք է լինի։ Ահա տեսեք, ռիսկերը կիսելով, բաժանելով, շատ ավելի իրական է դառնում այդ պրոյեկտը։ Մեծ կապիտալի ներխուստ կա։ Նոր բաներ պետք չի չէ հորինել, մեխանիզմներ կան արդեն, բան բարձր։ Մեխանիզմներ կա, պետք է ծանոթացնել, պետք է առաջ քայլեր անել եւ առաջի արագ, շատ հաջողակ օրինակներ ցույց տալ։ Մյուս կողմից ես այդքան էլ չեմ կիսում։ Եվրոպական տեմպերը մի քիչ ցածր են, դանդաղ են։ Ինչ նշանակում ինչ-որ 30 թիվը նոր կնայենք անդամակցության հարցը եւ այլն։ Կա պայմաններ, չէ՞ դրա։ Այդ նույն սեպայի ծրագիրը, որ մենք ենք անում, աստված արագանենք, որ հնարավոր է 2-3 տարում օրենսդրություն փոխել, նորմատիվներ փոխել, լրիվ հնարավոր բան է։
Dar այդպես հեռավոր ու անհնարին թվացող է երևում, որտեղ իրենք են նշաձողը շատ հեռու դնում եւ ասում, որ այսպես պետք է լինի. Շատ հարցերում մենք արդեն գերազանցում ենք, շատ արևմտյան համայնքներին նաեւ. Նայեք բյուջեների օրինակ բաց հրապարակային քննարկումները. Տեղ կա, եթե չեմ սխալվում, Ջերմուկ քաղաքն է, որ տարբեր ծրագրեր են կապիտալ դնում, ժողովուրդը քվեարկում է էլեկտրոնային ձևով. Ավելի շատ ձայն հավաքած պրոյեկտը մտնում է բյուջեի միջոցով. Այդպիսի ժողովրդավարություն, մասնակցային գործընթաց շատ արևմտյան երկրներում չկա. Մենք էլ մեր արժեքը պետք է իմանանք. Եվ ռեալ քայլերով գնանք առաջ. Ինձ համար ցավ է, որ դա շատ դանդաղ է գնում Հայաստանում. Երբեմն կան արգելակողներ, խանգարողներ եւ այլն եւ այլն. Այդ դա պետք է վերացնել. Պետք է լինեն թիմեր աշխատող, ամեն մեկը իր նպատակի առաջ դրած. Երկու տարի հետո կարենք այդ բոլորը, տեսնենք Եվրոմիությունը ոնց է ասում, թե չէ, սպասեք եւս 4 տարի, կարող են ասել, մենք դե ուզում ենք ձեզ Վրաստանի հետ ցնել, դե Վրաստանն էլ տողանի նոր։ Դա արդեն ռեալ կոնստրուկտիվ խոսակցներ չեն։ Այս այ է պայմանները, սա է ճանապարհային քարտեզը, խնդրեմ։ Մենք ունենք դա։ Պետք է շատ արագ եւ նպատակասլաց աշխատել, որտեղ դա շատ բազմակողմանի ծրագիր է, Սեփան։ Իրավական, իրավաբանական, դատաիրավական համակարգերի սկսած, վերջացրած որակի ստանդարտներով, սննդի անվտանգության հարցերով եւ այլն եւ այլն եւ այլն, բայց բոլոր ուղղությամբ էլ մենք թիմեր ունենք, որ կարող է զուգահեռ եւ շատ արագ միաժամանակ աշխատել։ Ես այդ կարծիքին եմ, որ այս չի պետք չէ սпасել շատ երկար ժամանակ։ Դե ամեն դեպքում օրինակ տեսեք, Կաթիլային ողորմման տեսանկյունից ես ինքս էլ ֆիլմերի ժամանակին նկարում այդ փոքր պիլոտային ծրագրերի մասով, ընդհանրապես 10-15 տարի առաջ Հայաստանում Կաթիլային ողորմումը դա ինչ որ ֆանտաստիկ տեխնոլոգիա էր։ Տիեզերական տեխնոլոգիա էր, տես, չգիտեմ, առաջամցիկ ինչ որ բան։ Սկսեցին գյուղերում հատ առ հատ տարբեր պիլոտներով կիրառել ու պարզվեց, որ ջրի խնայողությունը այստեղ շատ մեծ է, գումարի ծախսը պակասում է ահագին եւ դրա հետ մեկտեղ դու կախված չես, սակավաջուր տարի է, սակավաջուր տարի չէ, որտեղ դու կոնկրետ չափով, կոնկրետ պտուղին, կոնկրետ ջուր ես տալիս։ Խնդիր չունենալով այն անդադար հագեցնել առանց որևէ լուրջ օգուտի, անգամ վնասով փչացնելու այդ պտուղը։ Եվ հետեւապես այո, կան հնարավորություններ, բայց այստեղ պետության ռազմական հաղորդակցության հետ կապված խնդիրը կա։ Պետության, բիզնեսի եւ օտարերկրապետությունների միջև համագործակցության ծավալման խնդիրը կա, որտեղ երբ որ պետությունները, դե միջազգային փորձում դա ընդունված բան է, եթե փորձում են իրենց տեղական բիզնեսմեններին մտցնել այլ շուկաներ, նրանք դրանց համար էքսպոներ են կազմակերպում։ Որոշակի կարողություններ են տալիս։ Օրինակ, եթե դու ուզում ես մտնել ֆրանսիական շուկա, պետությունը, օրինակ Հայաստանի դեսպանությունը Ֆրանսիայում կազմակերպում է խոշոր ձեռներեսների կամ միջին ձեռներեսների այցեր Փարիզ, կազմակերպում է էքսպոներ, հրավիրում է խոշոր սուպերմարկետների, արևտային կազմակերպությունների ղեկավարներին եւ ցուցադրում է այն, ինչ հայկական կողմը կարող է մատակա առել ֆրանսական սուպերմարկետներին եւ այս պիսով արդեն համագործակցությունը ծավալվում է։ Եվ որ չէ՞ դու ԵԱՏՄ-ի մեջ են, չէ՞ մենք ինչ որ կերպ մտել։ 20 տարի առաջ օրինակ հայկական մսամթերքը ղազախական խանութներում չկար։ Ես սկսել եմ ժամանակի ընթացքում գնալ։ Սինքան սա էլ հեծանի փորինելու խնդիր։ Այդ ուղղությամբ պետք է ակտիվ աշխատել եւ պետությունը ստեղ այո, սկզնական этаպում մեծ դեր ունի։ Մեր պետությունները դա ֆինանսավորում։ Կան փոքր միջին ծառայություններ, ԱՃՓՄՁ կենտրոններ եւ այլն։ Դա պետք է ուղղակի կոորդինացնել այդ ջանքերը արտասահմանյան դոնորների հետ եւ շատ ակտիվացնել։ Եվ աշխատանքը միանշանակ արդյունք տալիս է։ Ես կարող եմ պատմել սրանից 25 տարվա առաջվա իմպորտը Կանադայում, եթե ես դեսպան եի աշխատում, մեծ մեքենաշինական ցուցահանդես էր ամբողջ հյուսիսային Ամերիկայի։ Օրական 600,000-ից ավել մարդեր այցելում, մենք ունենք մեր ծաղավարը, տեղի բիզնեսմենների մոբիլիզացրեցինք, հայրենասիրաբար դրեցին, ամբողջ արեցին, մոտ 10 հոգի Հայաստանից հրավիրեցին, կոնտեյներներով իրենց հաստոցները բերելով այդտեղ։ Բոլոր նմուշները իրացվեցին տեղում, որ հետ չբերեն, եւ մոտ 2 ծրագիր, այսպես ասած, կպավ։ Այսինքն սկսեցին միմյանց հետ աշխատել եւ դա շարունակվեց։ Հա կարող է բոլորը չկպնեն, բայց 10-ից 2-ն էլ կպնեն արդեն։ Բայց եկան, տեսան, իրենք արդեն շատ բան սովորեցին նախ դրանով։ Հետո տեսան, թե իսկ ինչ առանձնահատկություններ ունեն շուկան։ Բոլորը իրենց գործընկերների հետ, գործընկերների հետ պոտենցիալ հանդիպեցին։ Եվ եթե 2-ինը ստացվեց, դա արդեն շատ լավ։ Մենք շատ ուրախ ենք դրա համար։ Հասկանում եք, այ այդ տիպի աշխատանքները պետք է արվեն եւ պետք չի գնալ շատ մեծ մասշտաբների հետեւից, որ Հայաստանը դեպքը չի։ Բայց մեծ առավելություն ունի փոքր ունելով, բավականին ճկուն եւ արագ լինելու։ Եվ ալիքը այնպեսին է, որ շատ մեծ բարյացակամություն կա Հայաստանին ընդունելու հիմա Եվրոպայի երկրներում։ Եվ արևելյան եւ արևմտյան Եվրոպայում եւ հայերին ճանաչում են, հայերին ընդունում են, հայերին աջակցում են։
Եվ կոնկրետ աջակցությունը այս տնտեսական հարցերում կարող է լինել։ Մենք հիմա շատ այդ առումով նպաստավոր ալիքի վրա ենք։ Գոնե քաղաքական մակարդակում հաստատ այդպես է, վստահաբար կարող եմ ասել, որտեղ երեք դիտարկում էի Ժոզեփ Բորելի վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանին։ Եվ ինձ համար մի քիչ զարմանալի էր։ Նախ Երակովն պիտի հանդիպման տեղի ունենար, վերջում պարզվեց, որ Ժոզեփ Բորելը այդ ներկայացել ինքն էլ մասնակցելու այդ հանդիպմանը, գոնե թե հանրային հատվածում, կոպիտ ասած ամրացնելու, ամրապնդելու եվրամիության մոտեցումը, որտեղ իրականում ամերիկյան եւ եվրոպական պաշտոնյաները արդեն կային, Ուրսուլա ֆոն դեր Լեյեն եւ Անթոնի Բլինքենը, ինչ կարիք կար եւս մեկ բարձրաստիճան պաշտոնյայի ներկայությունը այդ հարթակում։ Բայց Բորելը եկավ կարծես ամրապնդելու եվրոպական կողմի մոտեցումը հայկական կողմ։ Եվ այստեղ գալիս է երկրորդ հարցը։ Տպավորությունս նաև կիսվեմ, եթե դեմ չեք, այնպիսի տպավորություն կա, որ Եվրամիությունը հարավային Կովկասում փորձում է ստանալ Եվրամիության փոքր մոդելի պես ինչ-որ բան։ Երբ երեք հանրապետությունները գալիս են կոնսենսուսի, որ իրենք այլևս չեն կռվում, սկսում են բիզնես անել, փոխշարավետ համագործակցել։ Օրինակ Վրաստանի եւ Հայաստանի մասով վերջին շրջանում պարզվեց, որ կա համընդհանուր կոնսենսուս մեկ ցանցի շրջանակներում ենթակառուցվածքները ձևավորելու եւ Անթոնի Բլինքենը եւ Ուրսուլա ֆոն դեր Լեյեն ուղի խոսեցին եւ հայկական խաչմերուկի մասին, ինչ շատ զարմանալի էր ինձ համար։ Բոլոր սեղաններին շարված էին հայկական կողմից վերված հայկական խաչմերուկի պրոյեկտներին, դրա մասին ուղի ասեց, ասես մենք աջակցում ենք ձեր խաղության խաչմերուկին։ Եվ սրան զուգահեռ արդեն ֆոն դեր Լեյենը հայտնեց, որ մենք նպատակ ունենք ձեր ենթակառուցվածքները բարելավել այնքան, աջակցել ձեզ բարելավել այնքան, մինչև դուք ընդհանուր ցանցի ձևաչափ կունենաք Վրաստանի հետ։ Եստեղ եթե Հայաստանն ու Վրաստանը ունենում են զարգացած ճանապարհային ենթակառուցվածքային ցանց, ապա երկուստեք դառնում են ինչ-որ գործոն տարածաշրջան։ Բայց այստեղ սուր է կանգնում արդեն Ադրբեջանի եւ Թուրքիայի հարց։ Ադրբեջանը ունի այդ ենթակառուցվածքները, որտեղ ուներ նաև գումար դրանք բարելավելու մասով։ Հիմա էլ առաջարկում է արդեն Իրանի ներդրումներ անել Իրանի տարածքում այդ նույն ենթակառուցվածքները զարգացնելու համար։ Անհասկանալի է իրավիճակը դեռևս Թուրքիայի հետ, որտեղ դեռևս նախորդ տարի հունիսի 1-ին կար պայմանավորվածություն սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար եւ նաև դիվանագիտական ազգագրեր ունեցող կա մարդկանց համար երկու կողմից։ Սա տեղի չունեցավ, որտեղ խնդիրը դրված է ըստ կոչված Զանգեզուրի միջանցքի մասով եւ այլն եւ այլն։ Հիմա եթե Հայաստանն ու Վրաստանը գալիս են կոնսենսուսի համատեղ ցանց ձևավորելու ենթակառուցվածքների, բայց մենք ունենք երկու հարևան, որոնք այդքան էլ հակված չեն այդ ցանցը ամբողջացնելու, այլ լոկալ տեղեր են ուզում այդ ցանցից ստանալ զուտ սեփական օգտագործման համար։ Ինչպե՞ս ենք մենք գնալու համագործակցության Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հակասդելով, համոզելով, չգիտեմ, համագործակցության դաշտ բերելով Թուրքիային եւ Ադրբեջանցիներին։ Մենք մեր համոզելու աշխատանքը պետք է շարունակենք շատ հանգիստ, համբերությամբ զինվելով եւ դիվանագիտորեն։ Հիմնական աշխատանքը պետք է արվի արևմուտքի կողմից, Միացյալ Նահանգների, Արևմտյան Եվրոպայի, Եվրոմիության, ինչու՞ չէ նաեւ Իրանի, նաեւ Հնդկաստանի, ինչու՞ չէ նաեւ Չինաստանի կողմից, որ մեզ միավորում է բիզնեսը, ենթակառուցվածքները։ Եթե դուք մեզ հետարկում եք տղաներ երեք հանրապետություններով որպես մի մեծ միջանցք, արևմուտքից արևելք, հյուսիսից հարավ, վերջ տվեք այդ հակամարտությունների եւ սկսենք աշխատել։ Ցավոք, փոխվել է այդ պանթուրքիստական կայսերապաշտական մոտեցումները եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում ժամանակի մոտեցումը Աբդուլա Գյուլի, Ալի Բաբաջանի նման շատ բարձր զարգացած ինտելեկտուալ մարդու, որ է փոխվարչապետներ եւ այլն, նրանց մոտեցումները դեռ այլ էին։ Նրանք իսկապես ուզում էին խաղաղություն, նրանք իսկապես ուզում էին համագործակցություն, բայց հաղթեց այս կայսերապաշտական նկարտումները պանթուրքիզմի։ Դա պետք է լավ թափով իջեցվի։ Ինչով եւ զբաղված է Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը, կարեւորելով իրենց դերը, հնարավոր չէ Թուրքիայի դերը չկարեւորել։ Միայն տարածաշրջանը, եթե նայենք, իր դիրքը նայենք, էներգետիկ խաչմերուկ հասկացողությունը նայենք եւ այլն եւ այլն, հնարավոր չէ դա անդեսել, բայց դա չի շահում, որ իրենք է պետք որոշեն ամեն ինչ եւ այնպես ինչպես իրենք են իրենց համար հարմար գտնում։ Եվ դա շատ հարցերում հաջողվում է։ Ասենք մի անգամ սկզբունքորեն ասենք ոչ, նրանք չկարողացան շարունակել։ Ունենալով մեր աջակիցներին իհարկե, սկսած Իրանից, Սյունիքի միջանցքը, Զանգեզուրի միջանցքը ասածը։ Նույնը հիմա այդ Տաուշի գյուղերն են եւ այլն, սա չի ստացվում, գնում են հիմա այլ ընդեղ։ Հետո էլ անգլավներ, հետո էլ ասում են, եթե Արցախի ժողովուրդը վերադառնա, ուրեմն մեր ժողովուրդն էլ Հայաստան վերադառնա, որոնալով թե ինչքան շատ ժողովուրդ եւ ինչ պայմաններով է Բաքվից եկել։ Մեր փաստականները, փաստական չկա Հայաստանից, իրենք փոխհատուցում են ստացել ստեղից գնալուց առաջ, բոլորը, մեծ մասը։ Շատերը եղել են, որ գյուղեր են փոխել միմյանց հետ, գնացել են ստեղից Ադրբեջան, նույն չափի գյուղ, այնտեղից եկել են ստեղ։
շատ հետաքրքիր հաղորդում կար Գևորգյանց ռեժիսորի ու մահացավ երկու գյուղերի մասին եւ ի՞նչն է հետաքրքիր նրանք երազ ունեն որ հայերը ադրբեջանցիները պետք է վերադառնան այդտեղ Տաշիրի մոտ գյուղ եւ հակառակ գնան Շապկորի որտեղ այդ գյուղերից մեկը եւ իրենք հետեւում են այդ միմյանց այդ տեղի բնակիչների գերեզմաններին որ հանգիստ խղճով նայեն միմյանց աչքերին Եթե որ խաղաղությունը լինի, երբ որ իրենք վերադառնան, շատ հետաքրքիր է, եւ այդպիսի դեպքեր կան էլի։ Այդ մասին չեն ասում։ Ժողովուրդը պատրաստ է խաղաղություն, ժողովուրդը ուզում է խաղաղություն։ Կան նպատակներ, ասում են, այ դա էլ փորձենք փոքել, սա էլ արենք, մի քիչ էլ ցենց ագրեսիվ լինենք, եւ դա մի ազգովներ կան կողքից։ Ռուսներին, առաջին հերթի ռուսական կողմին, որ պատերազմ լինի, որ մի հատ խփեն, մի հատ հրակրակեն, մենք էլ միջ համտենք եւ հետո ասենք որ մենք ձեզ խաղաղություն եւ փրկություն բերեցինք եւ այլն եւ այլն։ Եվ ես նաև են կարծիքին եմ, որ Արցախի հարցը դեռ լուծված չէ, դա դրանել են անդրադառնալու, եւ այդտեղ են գալու միջազգային դիտորդներ, ապագան կա, ուղղակի հիմա է շատ ծանր պերիոդը, պետք է շատ ամուր նրվեր ունենալ, համբերություն ունենալ, բայց հետևողականն էլ մեր աշխատանքը նույն Եվրոպայի եւ Արևմուտքի հետ։ Եվ ոչ միայն, դա մեջ մտնում է Մերձավոր Արևելքը, այդ նույն Էմիրությունների օրինակը վերցի, նույն Չինաստանը, շատ այլ երկրներ, որոնց հետ մենք փող շահավետ հիմքի վրա պետք է առևտուր անենք եւ շարունակենք փոխադարձ ներդրումները։ Ամենավերջում Հակիրճ պարոն Վարդուհյան, ձեր գնահատականն եմ, որպես մասնագետի, որպես պետական համակարգում մեծ փորձ ունեցող մարդու, ցանկանում լսել նաեւ մեր լսանին, որոշակիորեն այդ տագնապներից հետ պահելու համար, արդյոք մենք իրապես վերադառնալու ենք 90-ականներ տնտեսական առումով, Եթե Հայաստանը եւ Հայաստանի ժողովուրդը օրինակ ռազմավարական որոշում կայացնի իր ճակատագիրը կապել արևմտյան պետությունների հետ, արևմտյան ինստիտուտների հետ, արևմտյան միությունների հետ, ոչ թե Ռուսաստանի Դաշնության, որևէ հաշվարկ մասնագիտական մոտեցում կա կարծիք, որ 90-ականների վերադարձ այլևս չի կարող լինել։ Մի պարզ պատճառով 90-ականների սկզբին փլուզվեց մի հսկայական կայսրություն։ Եվ բոլոր ավանդական տնտեսական կապերը, հատկապես Հայաստանի գծով էր դա ցավոտ, փլուզվեցին։ Մի կողմից ավերիջ երկրաշարժ էր 88 թվականին, երբ 30%-ի տնտեսական պոտենցիալի 30%-ը փլվեց ուղղակի։ Եվ մյուս կողմից բոլոր կապերը խզվեցին, ինչու՞։ Հայաստանը մասնագիտացված էր արտահանման վրա դեպի ռուսական շուկա եւ հիմնականում ամենաառաջավոր տեխնոլոգիաներով, էլեկտրոնիկայի, էլեկտրոտեխնիկայի գծով պաշտպանական արդյունաբերության ենթաճյուղերի արտադրանք էի մատակարարում, սկսած ինֆրակարմիր իր նշանառության սարքերով, Սուզանավերի վերջացրած մարսագնացով։ Իրենք իսկ ույն մի քանի ամսան ընթացքում պատրոնները զրահացրեցին։ Ասացին, դուք հիմա անկախ երկիր եք, իսկ սա պաշտպանության հարց է, մենք պետք է դիվերսիֆիկացնենք եւ այլն, չնայած կարելի էր դա շարունակել։ Փոխշա։ Այն ժամանակ եղավ գահավիժում։ Այն ժամանակ չեղավ բավարար աջակցություն արևմուտքից այդ կոնվերսիոն ծրագրերի համար, որ ձեռնարկությունները վերապրոֆիլավորվեին այլ արտադրանքի, եւ պոտենցիալը կար, սարքարոն դեռ բարոյապես մաշվարջեր եւ այլ եւ այլ։ Ներսից սուբյեկտիվ գործոններ էլ կային, որ խանգարեցին։ Այսինքն փլուզվեց մի հսկայական համակարգ։ Հիմա դա չէ։ Հիմա մի շուկան ասում է, ես փակում եմ կոդերները, մի շուկան ասում է, մի մտած, ես կբացեմ։ Եվ բացում է։ Ինչեւ նրա փակելը, բացում է։ Գումար է տալիս։ Այլ հարցը, որ ճնշումը պետք է ավելանա Թուրքիայի, որ մեզ ենթակառուցվածքներ տա, ճանապարհներ տա դեպի Եվրոպա գնալու։ Մերձավոր Արևելք, երկաթիցը օգտագործելով, եւ Եվրոպա, եւ Մերձավոր Արևելք, Պարսից մյուս կողմից ավելի արևմուտքից, նույնը Իրանը, Հնդկաստանի հետ այդ ճանապարհը, նույն Իրանական գազի արտահանումը Հայաստանի միջոցով։ Մենք պետք է շատ ամբիցիոս ծրագրեր անենք եւ ասենք հրավիրում ենք, եկեք նստեք։ Եվ պաշտպանենք, որ տնտեսապես զրնտու է, նույն Իրանի հետ աշխատելը ինչ չենք դառնում։ Եվ բանակցներ գնում են, ես լսեցի, գախնի Միացյալ Նահանգների, Իրանի միջև, Եվրոպայի, Եվրոպա շատ կողմ կլինի ունենալ ընդհանուր սահմանի Իրանի հետ, երբ որ Հայաստանը, Վրաստանը, Եվրոմիություն մտնի։ Եվ այդ դա թվում է ֆանտաստիկ, բայց իրականում շատ հանգիստ հնարավոր է այդ բոլորը անել։ Շատ հանգիստ։ Տնտեսական նպատակահարմարության հարցը եւ զրտու լինելու հարցը։ Ո՞վ է ամբողջ օրը ռեկլամանել, որ մենք պետք է ունենանք արևային ջրատաքացուցիչներ եւ ֆոտովոլտաիկ այդ վահանակները, որ էլեկտրակառուցվում են, հերթ է ընկերությունների մոտ։ Մեկը մյուսի հետևից ընկերություն է ստեղծում այդ ֆունկցիոնական կապիտալով եւ massայաբար դա տեղադրում են։ Այնքան էներգիա է արտադրում այդ երկու
Մասնավոր փոքրների դե մարտիկ ովքեր են մարտիկ ո՞ւմ է քիչ տանիքում ունի դրանց դրանց բոլորի գումարը տալիս են քան էներգիա այսօր ինչքան ատոմը կա դու կպատկերացնեիք դա 35 տարի առաջ տեսեք ընդհանրապես 5 տարի միշտ փոփոխություններ են լինում մարտիկ տեսնում են նոր տեխնոլոգիան որն է ինչու է ձեռնտու որտեղ համատարար է ժանը եւ այլ եւ այլ եւ եւ դգնում են դրան ամենահեռավոր գյուղերում առաջինն են գնում որտեղ հաշվում են արևային գրատակացուցիչներ արևային պանելներ բոլոր գյուղերում դա զարգացած է լրիվ համաձայն են փոփոխել մնացած ուղղություններով կարող է լինել ես լավատես եմ եկալ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որտեվ նաև ուղղությունները ցույց տվեցիք, շատ դեպքերում բոլորի մոտ ապաթիա է առաջանում, որտեվ բիզնեսն էլ շատ դեպքերում որ կոմֆորտ զոնայում է հայտնում, չի ուզում այդ կոմֆորտ զոնայից դուրս գնալ, որտեվ նոր այդ կոմֆորտն էլ, բանը էլի ճակերտներով, արա լավ էլի ապրանքը գնում եմ, մի հատ ջիպ պիտի առեմ անպայման, երկրորդը մի հատ ախրանա, որ ինձ ես օլիգարխ եմ, ինձ պաշտպանի։ Այդ մտածու կրկնապատկելու համար ուրիշ տեղներ դրում։ Ու լրիվ համաձայն եմ, եթե նույն Իրանը պայմանական եվրոյով գնա ատելով, այստեղից կարողանում ես տանել Ռուսաստանում վաճառել 2 եվրոյով, համարենք։ Եվրոպայում էլ նույն Իրանը կվաճառես 7-ով։ Ճիշտ է, ասում են, պետք չի դրա վրա հույս դնել, իրենք էլ Իրան ունեն արտադրության, ձեր Իրանին չեն մնացել, բայց դա էլ մրցակցություն է, գնա ավել իրավ վաճար։ Ով կմտածեր, որ հայկական Իրանի ճիրը կարող է վաճառվի Կանադայում եւ Ամերիկայում, որ թուրքական այդ կուրագան գեղեցիկ տեսքով, ռեկլամներով գravel է վաղուց։ Ավելի թանկ գնով վաճառում են, որտեղ հայկական միությունների ժողովներում հունական, արաբական առնում են հաճույքով։ Մի քանի կոնտեյներ արդեն Սուքեսանը սկսեց նրանից 20 տարի առաջ։ Այդ իրա նոյ ջուրը ուղարկել, որտեղ սա հայկական ջուրի աղբյուրի, այդ արվատա գնում էր։ Շատ չէ։ Մի 10 կոնտեյներ, 15 կոնտեյներ գնում էր։ Բայց գնում էր։ Գնում էր։ Եվ ինքը վնաս չէր կրում դրանից։ Մեծ օգուտներ էլ չէր ստանում, բայց ապահովում էր, մատակարարում էր։ Այսօր մեկը հիշում է, որ հայկական կոնյակը վաճառվում է նաև Կեբեկում, որ ֆրանսիական կոնյակի տեղն է եւ այլն։ Ամբողջ աշխարհում վաճառվում է։ Չինաստանից, Ճապոնիայից սկսած Նոր Զելանդիայից վերջացրած, Պեռնո Ռիկարի միջոցով, իհարկե։ Բայց ահռելի քանակությունը։ Ինչո՞ւ։ Այդքան էլ ֆանտաստիկ չէ, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակը հատկացրիք մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Տաղավարում Գյուղակալլեի Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախկին նախարար Լևոն Բարխուդարյանին նրա հետ քննարկում էինք Հայաստանի տնտեսական դիվերսիֆիկացիային վերաբերող հարցեր մնացեք մեր եթերում շարունակում ենք